Ողբերգական դեպք Արարատի մարզում։ Երևան Վեդի երթուղին սպասարկող ավտոբուսի մեջ հայտնաբերվել է տղամարդու մարմին։ Հունվարի 9-ին ողբերգական դեպք է տեղի ունեցել Արարատի մարզում։ Ժամը 12:10-ի սահմաններում ՀՀ ներքին գործերի նախարարության ոստիկանության համայնքային ոստիկանության գլխավոր վարչության Վեդիի բաժնում օպերատիվ տեղեկություն է ստացվել, որ Արալեզ գյուղում Երևանի Վեդի երթուղին սպասարկող ավտոբուսի մեջ տղամարդու դիակ կա։ Ինչպես հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, ժամանել է ոստիկանության Վեդիի բաժնի օպերատիվ խումբը բաժնի պետ Արմեն Մկրտչյանի գլխավորությամբ։ Վեդիի համայնքային ոստիկանները ու պարեկները ավտոբուսի սրահում հայտնաբերել են Արարատի մարզի բնակիչ 72-ամյա տղամարդու դին։ Դեպքի փաստով Վեդիի քննչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ։ Արտաքին զննությամբ դիակի վրա բռնության հետքեր չեն հայտնաբերվել։ Ըստ նախնական տեղեկությունների տղամարդը հանկարծամահ է եղել։